Բարևձեզ, հարգելի ագենտիրներ, OTV Air-ն լրատվության ժամն է, որ գրնակ դիտել Facebook-ի եւ Twitter-ի մեր էջերով, ինչպես նաեւ գրնակ լսել վանացայնեն։ Քրիստոս Հարյավի մերելոց օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Մշակույթը մեր ասկը բահող ու բահբանող գենսական զենքերեն մին է։ Համասկայնի հայ գրթական և մշակութային միությունը թիմակրավելով սպյուրկահայության քաղաքական դնդեսական, թե այլ բազմաթիվ մարդահրավերները գշարնագի իր առաքելությունը։ Մեր գործընկերուհին հարցազրույցը ունեցավ համասկայնի Լիբանանի քաղարվեստի դպրոցներու դնորեն Մարալ Հարբոյանի և համասկայնի քարոշչական կրասենյակի պատասխանատու Հովիկ Կլինջիմբաշյանի հետ, որոնք ներկայացուցին համասկայնի Լիբանանի քաղարվեստի դպրոցներու գործունեությունը համաճարակի և Լիբանանի թիմակրաված դարբեր դժվարություններու մեջ։ 28 մայիս 1928-ին Լիբանանի մեջ հիմնվեցավ համասկային հայ գրթական և մշակութային միությունը։ Շուտով ստեղծվեցավ մասնակիտական ուղղվածության անհրաժեշտությունը և արհեստավարժության սահմաններուն հասնող բծախնդրությամբ գործի լծվեցան քիրու քրագանություն, թատերական, բարի, երաժշտական միավորները, որոնք իրենց մշակած ծրագիրներով և գործունեությամբ հաջողեցան համալիբանանյան առումով ծերնարկներ իրագործել։ 1980-ական թվականներուն համասկայինի գործունեությունը այնքան զավալած էր, որ անհրաժեշտ էր մնայուն գետրոմը ունենալը։ 1988-ին դեղի ունեցավ համասկայինի Լևոն Շանտ մշակութային գետրոնի փացումը, իսկ 2005-ին դեղի անբավարարության պատճառով Աղբալյան Հոմենթմեն մարզամշակութային համալիրի մեջ կարելի եղավ ստեղծել Ժիրայր և Ցոլինե Խաչատուրյան գետրոնը։ Այսօր զույգ կառույցներում մեջ կգործեն համասկայնի քեղարվեստի դպրոցներն ու շրջանային վարչության մասնակիտացած մասնաճյուղերը։ Համասկային հայ գրթական և մշակութային միությունը քեղարվեստական դաստիարակության և մշակութային բազմաճյուղ գործունեությամբ մեծ հաջողությամբ կգադարե իր առաքելությունը։ Սակայն այս օրերուն համաճարակին և դնդեսական ծանր դակնապներու պատճառով աշխատանքային ընթացքը որոշ փոփոխություններ գրած է։ Ինչպես կբնութագրեք համասկայինի առաքելությունը։ Նախ կուզեմ շնորհակալություն հայտնել այս հադուկ առիթին համար և շնորհավորել մեր բոլոր ագնդիրները Քրիստոս Հարյավ իմերելոց, թող հրաշապար Հիսուսի հարությունը բարի կլա բոլորիս համար։ Մեր ագնդիրները դեղյակ են համասկայինի թերագադարության մասին և բոլորը կաչկի դեն, որ համասկայինի հայ գրթական և մշակութային միությունը ուրեմն սկիզբ արած է սպյուրքի ձանր և դժվարին պայմաններուն։ Եվ իր գոյության առաջին իսկ օրեն նախնցախնդիր եղած է պահելու, բահբանելու և փոխանցելու մշակույթի ճահը սերունդե սերունդ։ Համասկայինը իր բոլոր միավորներով, ղեկավարներով, վարչություններով, ինչպես նաև դպրոցներով պիտի շարունակե և գշարունակե իր առաքելությունը նպատակ ունենալով համախմբել բոլորը մշակույթին շուրջ։ Գիտեք, այս տարի Թյուրին դարիմը չէր բոլորիս համար։ Եվ գիտնալով համասկայինի քեղարվեստի դպրոցներու հադուկ և կարևոր թերագադարությունը լիբանանահայ մշակութային կյանքին, հարստացման, ինչպես նաև հատկապես նորահաս սերունդի այսպես դաստիարակության մեջ, մենք էլ պետք էր, որ անմիջապես հադուկ ձև որտեգրենք շարունակելու համար մեր աշխատանքի ձևը։ Գրթական մարզը քիչմա դժվար մարզ է, մանավանդ երբ առցանց պիտի վերածվի, մանավանդ այս օրերում։ Համասկայինը հավադարիմ իր առաքելության աշխատանքի ձևին և ոճին այս համաճարակի օրերեն իսկ արդեն հերավար դասավանդության ձևը որտեգրեց։ Հիմա ներգայություն, հերավար, այսպես դասավանդություն, քիչմը երկույթյուն մնալ ստեղծվեցավ, նկատի ունենալով առողջապահության նախարարության, այսպես գոչերը կամ որտեգրած օրենքները, որոնց մասին մենք էլ պետք է լուրջորեն մտածեինք, բայց դժվարություններ ունեցանք, բայց նկատի ունենալով, որ ուսուցիչ դնորենություն գաբը այս շրջանին այսպես սեղ մտնոլորդի մը վերածվեցավ, շարունակեցին դասընթացքները և յուրականչյուր ուսուցիչ հադուկ ձրագիրը աշխատանքը պատրաստելով հադուկ ձև որտեգրվեցավ դասավանդման և շարունակեցինք մեր աշխատանքը։ Հոսքը դեղին է, որ շնորհակալություն հայտնեմ մեր
ուսուցիչներուն դնորեն խորհուրդին, որ անվերաբահ իրենց աշխատանքով եւ օժանդակությամբ, որովհետեւ գրկնագի պատասխանատվություն էր այս շրջանին, եւ նաեւ նվիրվածությամբ կարելի եղավ շրջանցել այս դժվարությունը եւ դպրոցը ունենա իր բնականոն կյանքը, ընթացքը եւ շարունակվի այս տարվան մեր ծրագիրը, որ նախատեսված է։ Անշուշտ համասկայինը անմասն չէր մնացած համաճարակի իբրև հետևանք ստեղծված գացութենն, անմիջապես ժողովներով անշուշտ որոշվեցավ 2019-2020 տարեշրջանի մեր աշակերտներուն, ավարտական բաժնի աշակերտներուն, այսպես մեր ընդանեկան եւ ուսուցչական այսպես շրջանագներ հանդես պատրաստել, որովհետեւ հադուկ ծևերով, հադուկ ժամերով, հադուկ ուշադրության առարգա դարձան մեր այս աշակերտները, որովհետեւ քիչ մը ներգայություն էր, քիչ մը արցանց էր, այո, որպեսի գարենանք ավարտականի հանդեսը պատրաստել եւ մեր աշակերտները ունենան իրենց վգայականները, հավելյալ ջիկ գբահանջեր ասմեգը, որովհետեւ համաճարակի առաջին օրերն էր կրետե եւ սկուշ պետք է լայինք լա ներգայություն, լա դասավանդումի համար, հոսպագակից մը բանամ եւ ասեմ, մենք ալ հարմարեցանք առողջապահության նախարարության բոլոր դվյալներուն, որբեսի ոչ մեկ հարց ցակի լա աշակերտներուն մոտ, լա ուսուցիչներուն կամ դպրոցեններ եւ այսպես գարոտ ունեինք ծերնարգի պատրաստությամբ, մեծ հաջիկով, մեծ ուրախությամբ, հավելյալ ջիկով գրցանք հաջողեցնել այդ մեծ ծերնարգը, որ մեզի համար մեծ է, նկատի ունենալով պայմանները եւ դժվարությունները։ Շուրջ 1.5 դարի է իվեր ամբողջ աշխարհի տարածքին որդեգրված է արցանց կորձելացևը։ Համասկայինը ինչ մարդահրավերներ թիմակրավեց եւ հաղթահարեց այս աշխատանքին ընթացքին։ Այո, նկատի ունենալով արցանց գործունեության կարեւորությունը, ուրեմն հարաճացավ կարոշչական գրասենյակը անշուշտ շրջանային վարչության թելադրանքով, հանցնախումբը ստանցնեց մեծ բարդագանությունը, որովհետեւ այսօր արցանց աշխատանքի ցևը, ոճը բոլորին համար նորություն է, նաեւ պատասխանատվություն եւ բարդագանություն է։ Եվ հսկա աշխատանք հետևաբար այսպես ծրագիրը որտեգրեց, ինչ ցևով պիտի ներգայացնե իր հաջորդ շրջանի հայտակիրները եւ աշխատանքները։ Առաջինը եղավ ներգայացնել մեր այսինքն արհեստավար ուսուցիչներուն կորձունեությունը եւ աշխատանքը, յուրաքանչյուր շաբաթ անդրադարձմը ընելով յուրաքանչյուրի ներգայացուցած ծրագրի ծերնարգի, նույնիսկ մենք արդ ստեղծեցինք, որ մեր ուսուցիչները լանգ ներս հադուկ պատրաստություն մը այսպես մշակեն, պատրաստեն եւ ներգայացնեն, նաեւ օգտագործեցինք մեր արխիվները, որ ներգայացնենք մեր հանրության։ Հաջորդը եղավ զինվորուհիներ հայտակիրը, որ անդրադարձ մնե լա մեր քաղուտի մեջ կամ այլուր այն թեմքերուն, որոնք իրենց կորձոն թերագադարությամբ եւ աշխատանքով հադուկ դեղ ունին լա Լիբանանի համար կամ Լիբանանեն դուրս, նաեւ ծանոթ իրենց կորձով եւ յուրահատկությամբ, որ յուրաքանչյուր 5-7 օրը երեկոյան գներգայացվի այդ հայտակիրը։ Երրորդ հայտակիրը եղավ համասկային աշխարհի տարածքին, որ դարբեր մտնոլորտ ստեղծեց, այսպես համախմբելով աշխարհի տարածքին գտնվող մեր բոլոր համասկայնականները Լիբանանի այսպես թիմադեդրի էջի վրա եւ ներգայացնել յուրաքանչյուրի կորձը, իրենց դժվարությունները նաեւ, որ համաճարակի ընթացքին յուրաքանչյուր շրջան հադուկ ծև եւ ոչ որտեգրած ձեր աշխատանքի եւ դեսերիզներով, հարցազրույցներով ներգայացնել իրենց կորձերը։ Իսկ պատմություններու աշխարհը դարբեր աշխարհ մը եղավ, ինչու՞ չէ պատրաստելու նոր սերունդը համասկայինի ճամփով ծանոթանալու համասկայինի կորձունեության եւ աշխատանքին։ Գիտեք, այսօրվան երիտասարդները, բադանիները հետաքրքիր են, գրնան հետաքրքրվիր այցելելով մեր էջը, դեսնելով ինչ կորձունեություն կլա կամ ինչ աշխատանք կլա, եւ քանի մշապատ է արդեն, իսկ մեր աշակերտները իրենց ընթերցելով պատմությունները լիբանանահայ թեմքեր նկատի առած ենք որպես հեղինակներ գիրկերու, եւ սկսանք այս ծրագիրը, եւ կգարձեմ, որ մանավանդ պատանիներուն համար այսպես դարբեր մտնոլորտ մը ստեղծեց, իրենց համար նորություն էր,
եւ ներգայացված ծևնալ հադուգեր այսօրվան հարմարության ինչ որ գտնրեի բադանին գարտալու լսելու եւ այսինքն զարգացնելու իրս նաեւ հադուկ աշխատանքը մայ եղավ արդեն ամբողջացուցինք ներգայացնելով մեր յուրաքանչյուր մասնակիցած մասնաճյուղ դբրոց շրջանայինի կորձունեություն քեղարվեստի դբրոցներու կորձունեությունը աշխատանքը յուրաքանչյուր շապատ ատրատարնալով օրինակի համար արիք մանգաբադանեգան թադրոնի դբրոցի կորձունեության Կասպար Իպեգյան թադերախումբի աշխատանքին ինչպես նաև խնամակալության կորձունեության մեր կորձունեությունը մեր աշխատանքը յուրաքանչյուր շապատ հադուկ դարձյալ դեսերիզներով նաև հրավիրելով մեր բաժնի վարիչները, պատասխանատուները, ներգայացուցիչները, խնամակալության ընկերուիները կամ ընկերները ներգայացնելով իրենց կորձը, աշխատանքը, որովհետեւ նույնիսկ մեր ագենտիրները դեղյակ կլան, թե այս շրջանին ինչ տեսակի աշխատանք կլա եւ հետեւին մեր կորձունեության, այսպես գաբը, որովհետեւ գիտեք միշտ ծերնարկներով գներգայանանք հանրության այս շրջանին որ դժբախտաբար այդ մեկը չեն ունեցան ծերնարկները այս ձևը որ տեկրվեցավ ներգայացնելու համար մեր աշխատանքը եւ մեր գործունեությունը ավանդությունը մեր օրացույցը որ յուրաքանչյուր դարի այսպես մեր օրացույցը պատրաստված կլա յուրաքանչյուր դուն անգամ եւս հիշեցնելու որ համասկայինը իր մշակույթի մեծ ընտանիքով ցեզի հետ է յուրաքանչյուր դարի թեմամը ճշտված կլա եւ այդ թեմայի հիման վրա կպատրաստվի օրացույցը այս տարի մենք նկատի ունեցանք նաև մտավորականներ եւ հիմնադիրներ համասկայինի նկատի ունենալով նաև մեր Հայաստանի պայմանները, դժվարությունները եւ անցած ապրած մեր այս վիճակները յուրաքանչյուրեն խոսքը, որ հայաշունչ խոսքը ներգայացնելու մեր ասի համասկայինի մեծ ընտանիքին եւ նոր կաղապարը այն եղավ, որ ծևով մը դեսերիզով հանդես կանք հանրության եւ ներգայացնենք յուրաքանչյուր ամսվա կարեւոր թվականները լա եգեգեցական առումով կամ այն բոլոր թվականները որոնք քիչ մը մշակույթի հետ կապ ունին քիչ մը մեր առօրյային հետ կապ ունին ծևով մը հայդակիրմը այսպես դարձյալ գաբելու թեպի մշակույթի գետրոն դժբախտաբար համաճարակը մեզ մեջ խլեց ուսուցիչներ, ղեկավարներ, պատասխանատուներ, սիրելիներ, բոլորին հիշադակը անթարամ մնա։ Մենք կալ նկատի ունենալով մեր բարդավորությունները, դարբեր ձևով ուզեցինք մեր բարդականությունները կատարել եւ որտեգրեցինք դեսերիզի ձևը ունենալ յուրաքանչյուր պատասխանատու է խնդրո արարգա անձի հետ գապ ունեցող ուսուցիչները, պատասխանատուները, ղեկավարները իրենց սրդի խոսքը փոխանցել եւ մեր հարկանքի դուր կներգայացնենք մեր սիրելիներուն, որոնք այսօր մեզի հետ չեն եւ անոնք նաեւ դեղատրվեցան Facebook-ի մեր էջերուն վրա։ Դարբեր ցևով Արեք Մանգաբադանեգան դպրոցը ունեցավ իր ելույթները, նկատի ունենալով որ Փարեգենտանը ուրախ մտնոլորդ է եւ դպրոցներում մեջ մենք գիտենք որ դարբեր ցևերով գնշվի լա մանգաբարդեզը, լա դարբեր դասարաններում մեջ, մենք ալ ուզեցինք որ մղենք Արեք Մանգաբադանեգան թատրոնի դպրոցի աշակերտները հադուկ ցևով դարձյալ զգուշությամբ աշխատանք մտարվեցավ, որբեսի Փարեգենտանը Ենթանի թատրոնը շատ արագ ձևով պատրաստվի եւ հանրության դրամատրության դակ լա մանավանդ մեր աշակերտներուն որբեսի իրենք եւս այսպես ծանոթանան Փարեգենտանին ավանդության եւ ինչու՞ չէ այսպես սպաղումալ լա եւ սորվին ինչ է նպատակը Փարեգենտանին եւ ինչպես այդ մեկը որպես մշակույթ փոխանցված է մեզի մեր մամիկներեն, մեր բաբիկներեն մինչև այսօր։ Հաջեցեք մեր ագենտիրներուն ներգայացնել ձեր նոր ծերնարկները։ Մեր խումբը պատրաստ է ներգայացնելու զատկվան հադուկ ծրագիրը, դարձյալ ուրախությամբ, մեծ խանդավառությամբ մեր աշակերտները կպատրաստվին ներգայացնելու զատկվան այս ծրագիրը։ Իսկ ասկե դուրս մեր բոլորիս համար
մեր ջիդին բարդ կնե եւ ավանդություն դարձած է որ կեղարվեստի դպրոցները ամեն տարի ներգայացնեն ապրիլ 24-ի հադուկ ցերնարկմը Tartsial baymannerə chen okner ugagi artsants ashxadankma deghi nagadi uning yev gbadrastvi ashxadank krete tasavorman ashxadank krete hasadze ir avardin arten nagarahanumi tvaganere gmodenan ait polore bidi badrastvi tartsial hagop termelkonian taderasrahin mej mer ashagertere yeluit bidi unenan serpazan hayre bidi pokhantse ir serdi khoske nayev bidi unenank orvan batkama khose vorpesi nergayatsne orvan garevorutyuna nakh mer ashag երտներուն, որոնք արիտը պիտի ունենան հետևելու թիմադեդրի մեր էջով եւ նաեւ բոլոր այցելուներուն, որ արդեն ծանոթ են մեր գործունեության եւ մեր աշխատանքին համացանցի մեր էջով։ Երկրորդ ցերնարգը պիտի լա մեծ դարողությամբ, մեծ մասշտաբով շրջանային վարչության, համասկայնի շրջանային վարչության նախապատրաստած ծրագիրը եւ աշխատանքն է, որ դարձյալ կրետե հասած է իր ավարտին, դարձյալ ցայնագրության եւ նկարահանումի շրջանենք այսօր դարբեր ծևով դարբեր փնույթ ունեցող ցերնարկում պիտի լա մանավանդ որ այսպես հովանավորությունը ստանցնած է նորին Սուրբ Օձություն դեր արամ առաջին վեհապար հայրաբեդը եւ այս բոլոր աշխատանքը պիտի լա մեդիդանն գիլիգիո գատորի գոսության թանկարանեն արամբեզիկյան թանկարանեն ներս եւ մեր արհեստավար ուսուցիչները ինչպես նաեւ լիբանանցի արվեստագետներ այսպես իրենց համամտությունը հայտնեցին մեր առաջարկին հիման վրա ներգայացնելու եւ մաս կազմելու այս ցերնարգին աս ծայրաստիճան դակնաբալից մտնոլորդին մեջ մենք ունեցանք հադուկ նշանապան ոչ մեկ աշակերտ նյութական պատճառներով պիտի զրկվի հայ մշակույթին եւ ընդհանրապես արվեստին վայելքը ստանալ է քերեցիգի վեհի մարդկայնության արժեքները իրը դարձնել է այս մեկը մեզի համար շատ կարևոր էր այս հանգրվանին իբրև քաղուտ եւ ընդհանրապես հայություն դակնաբալի ժամանակաշրջանը մականցնինք բայց նաեւ մենք համասկայնի մեծ ընտանիքը մշակույթով եւ արվեստով պիտի հաղթենք մեր արչեվ այսպես դիզված բոլոր դակնապներուն եւ դժվարություններուն միշտ նկատի ունենալով որ համասկայինի ճահը պետք է փոխանցվի սերունդ շնորհակալություն Ընկերային հաղորդակցության միջոցները գետրոնական եւ կարեւոր թերագադարություն ունին դեսագեդի եւ աշխատանքի մատուցման եւ ներգայացման ցեւով համասկայինի կարոշչական գրասենյակը ինչպես կգադարի իր աշխատանքները Ուրեմն կորոնա ժահրի պատճառով մեր աշխատանքները բոլորը փոխադրվեցան արցանց։ Իսկ մեր աշակերտները բոլորը մնացին դունը եւ մեր գետրոնները մնացին փակ։ Ուրեմն այսուհետև մեր աշխատանքները սկսանք սպրել online արցանց։ Եվ սկսանք մի քանի կամպեյներով, որ գրծնամը սել մի քանի շարքերով, առաջինը եղավ Together Online։ Together Online-ը մեր աշակերտները իրենց փորձերը եւ իրենց նվակարաններով իրենց աշխատանքները նվակեցին եւ սպրեցինք մեր հանրության եւ ինչպես նաեւ ուսուցիչները իրենց խոսքերը եւ իրենց դիտողությունները կորոնաժահրի նկատմամբ դվին իրենց աշակերտներուն ինչպես հագանեխեն իրենց գործիքները եւ այլն եւ ինչ ունեն այդ շրջանին դան մեջ Ուրեմն ադգեյդ մենք ունեցանք ուրիշ շարքը արցանց, որ գներգացներ մեր մշակույթը մեր ինքնությունն է, մեր մշակույթը մեր ինքնությունն է ավելի ճիշտ, որ վեհապարին դարվա խոսքին հետ առնչված էր։ Ուրեմն այս հայդակրով ներգացան բավական սպյուրքահայ երաժիշներ, այսինքն
հանրազանոթ թեմքեր, որոնց մեկը նամ նշել Նիկա Պապայան, Դավիթ Հակոբյան, Երվանդ Երգանյան, Արմեն Գրիգորյան, Մհեր Հովաննեսյան, Սիլվա Հակոբյան, Սիբիլ, Վահե Բերբերյան, Վիգեն Ստեփանյան եւ Վարդան Բադալյան։ Ուրեմն այս շարքով ամեն մեկը անդրադարձան Լիբանանի հայության գացության մասին եւ իրենց սրդի խոսքերը փոխանցեցին մեր հանրության։ Այդ գետք եղավ օգոստոս 4-ի հավոր բայթումը եւ արդեն մենք լծվեցանք մեր նորոգության աշխատանքներուն։ Նաև շարունակվեցան մեր արցանց գործունեությունները այդ շրջանին։ Ուրեմն նորոգության, երբ կաշխատեինք նորոգության վրա, Լևոն Շանկետրոնի վրա, այո, Լիբանանի համասկայնի շրջանային վարչությունը պետք դեսավ, որ հիմնվի կարոշչական գրասենյակը, գիտնալով կարևորությունը այս շրջանին այս գրասենյակի պայմաններն մղված։ Ուրեմն մեր աշխատանքները բոլորը փոխադրեցինք արցանց եւ սկսան սպրվել մեր թիմադեդրի էջին վրա եւ բավական մեծ թիվով հանրության ուշադրությունը գրավեցին այս մեր բոլոր ծրագիրները եւ հետեւաբար մեր followers-ներուն թիվը սկսավ, հետևողներուն թիվը սկսավ աջ արձանագրել լա Instagram-ի վրա եւ լա թիմադեդրի վրա։ Ուրեմն գուզեմ անդրադառնալ նաեւ վերանորոգման մասին։ Ուրեմն երբ որ օգոստոս 4-ի բայթումը դեղի ունեցավ, մեր այսինքն սպիրկի մեջ գտնվող համասկայնի մեր եղբայրները եւ քույրները օժանդակելու ծրագիրը հղացան եւ եղավ օժանդակության ծրագիրը եւ բոլորը գադարեցին դրամահավաք, որպեսզի օգնեն մեր գարույցներու վերանորոգման եւ նորոգվեցան մեր գետրոնները, քանի որ ահավոր բայթումի հետևանքով քանդումներ դեղի ունեցած էին մեր երկու գետրոններում մեջ, բայց ավելի շատ Բուրջ Ամուդի Լևոն Շանթ գետրոնի մեջ, քանի որ շատ մոտ էր բայթումին։ Ուրեմն երրորդ հարկի մեր գծակրության սենյակի մեկ բադը բոլորովին գրնամս էր, որ փլած էր, իսկ կետնին դագի մեր սրահը, որ բարի սրահն է, հոնալ բավական քանդումներ դեղի ունեցած էին եւ բավական մեծ տիվով բադուհաններ, թուրեր, բոլորը, այո, շատ նյութական մեծ վնասներ ունեինք։ Ուրեմն սկսանք մենք այդ գումարով ամիջապես վերանորոգման աշխատանքին։ Արցանց նոր ծրագրերու մասին նախաձեռնություններու նախագիծը ունի՞ք։ Կորոնա համաճարակեն առաջ մեր վերջին ծրագրերը, որ սրահի մեջ դեղի ունեցան, գրնամ անդրադարձմը ունել Գոմիդասյան Երեգոներ, որ շատ մեծ հանրության ուշադրությունը գրավեց եւ նաեւ ունեցանք հայ կինոերկական արվեստի երեկո, որ մեր հոս Լևոն Շանթ կետրոնի մեջ տեղի ունեցավ եւ նաեւ նկատի ունեինք մի քանի ամիս հետ Քնար Բարախումբի ելույթը, որ արդեն կարոշական աշխատանքները սկսած էինք եւ մեր բոլոր որմասները արդեն տարածված էին, բայց դժբախտաբար կորոնա համաճարակը եկավ եւ չգրցանք այդ մեկը իրականացնել եւ այդ մեկը հետաձգվեցավ։ Գալով կարոշական գրասենյակի աշխատանքին, նշանակվեցավ կարոշական գրասենյակի պատասխանատու եւ ունեցանք կարոշական հանձնախումբը, որ մի քանի փոքիները կպահկանա եւ բոլորս միասին աշխատելով գտանինք մեր այս գրասենյակի կարոշական աշխատանքները։
Եվ գուզեմ անդրադառնալ նաև այս կարոշչական գրասենյակը նաև պիտի ունենա իր արխիվային բաժինը, որ պիտի հավաքե մեր բոլոր դարիներու արխիվներու դեսահոլովակները եւ որմասները եւ ZDG այս գրասենյակին մեջ, որ քալիք սերունդները ավելի հեզասահ ընդանա իրենց կարոշչական աշխատանքները։ Համասկային հայ գրթական եւ մշակութային միությունը միշտ պատնեշի վրա է եւ ժամանակագից մտայնությամբ եւ բահանջներուն համահունչ ծրագրերով գշարունակե իր առաքելությունը, որբեսի սպյուրքի Հայաստանի եւ Արցախի մեջ հայ մշակույթը, քեղարվեստն ու քիրն ու քրագանությունը ոչ միայն հասանելի եւ արորիա ապրումներու վերածվին նորահաս սերունդներուն համար, այլեւ հավադարի իր հիմնաթիրներու դեսլագանին միությունը դառնա մշակույթի փարոսմա։ Հարգելի ագնտիներ, այսքան այսօրվան համար վաղը սովորական լրատվությամբ դարձյալցեզի հետ կլանք հետ միջորեի ժամը 4:00-ին։ OTV-ի այրեն լրուերը գրնակ տիդել այցերելով Facebook-ի և YouTube-ի մեր էչերը, ինչպես նաև մեր գայք էչը ծտես չունը։